Բարի լույս, ինչպես խոստացվել էր, շնորհակալ եմ։ Երեկ Տիկին Ջուլակյանը մի ուշագրավ միտք ասաց, եթե ժողովուրդը ուզում է նոր սահմանադրություն, արդյոք պատգամավորները կարող են ընդդիմանալ։ Սա շատ հետաքրքիր ճանապարհային քարտեզ է, բայց այդ մասին առիթ դեռ կունենանք խոսելու։ Երեկ պարոն Արմեն Խաչատրյանը ներողություն խնդրելով ինձ խորհուրդ տվեց։ Պարոն Խաչատրյան, այս ընթացքում ես գուցե 100 եւ ավելի անգամ եղել եմ կալանավայրերում, շփվել եմ տասնյակ ու տասնյակ աշխատակիցների հետ, բոլորին շատ հարգում եմ, նրանք էլ ինձ են հարգում, շատ։ Խնդրում եմ ինձ խորհուրդ չտալ։ Տիկին Բաղդասարյան, նազելի, եթե հիշում եք, կամուրջ ես միշտ եմ եղել։ Հիմա թեման, որ կարծեմ ուղիղ առնչվում է այս պետաիրավական օրակարգին։ Նախորդ ելույթի ժամանակ խոստացել էի, անում եմ։ Իշխանության բնույթի մասին։ Մենք խորհրդարանական համակարգ ունեցող երկիր ենք արդեն 11 տարի։ Ինչ էր ժամանակին ենթադրվում, երբ կատարվում էր այս անցումը։ Մեջբերում եմ։ Կլինի միասնական գործադիր իշխանություն վարչապետի գլխավորությամբ, հանրապետության նախագահը կլինի վերկուսակցական անաչառ արբիտր, խիստ կնվազի իշխանության անձնավորումը, չի լինի իշխանության երկենտրոնացում գործադիր իշխանության ղեկավարի ձեռքում, իսկ կառավարության քաղաքական պատասխանատվությունը խորհրդարանի առջև կնպաստի կոլեգիալ կառավարմանը։ Կբարձրանա խորհրդարանի ինչպես օրենսդիր, այնպես էլ վերահսկողական դերակատարությունը երկրում աստիճանաբար կձևավորվի իշխանություն ընդդիմություն երկբևեռ դասական քաղաքական համակարգ։ Պետությունում կբացառվի քաղաքական, տնտեսական եւ վարչական ներուժի սերտաճումը, կլինի իրավունքի, մարդու հիմնական իրավունքները եւ ազատությունները կապահովվեն։ Մեծամասնություն լինել չի նշանակում բոլոր հարցերի ճիշտ լուծումները իմանալ։ Քաղաքական մեծամասնությունը ու քաղաքական փոքրամասնությունը ոչ թե հակառակորդներ են, այլ մեր պետության առջև կանգնած խնդիրների լուծման տարբեր ճանապարհներ տեսնող մարդիկ։ Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնությամբ համագործակցաբար ուսուսի տված տարբեր մոտեցումների համադրմամբ մենք կարող ենք հասնել արդյունավետ լուծումների։ Մեր ուժը մեր բազմակարծության մեջ է։ Արցախի հարցում ստատուս քվոյի պահպանումը մեզ համար ընդունելի է, բայց միայն ու միայն հիմնահարցի համապարփակ կարգավորման դեպքում Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման, ժողովրդի անվտանգության երաշխավորման ամրագրումն այլընտրանք չունի։ Հարգելի հայրենակիցներ, այսպիսին էր սահմանադրական կարգի նոր ընձեռած հնարավորությունների պատկերացումը այն ժամանակ։ Ինչ ունենք այսօր։ Իմ մեջբերումից որևէ բան կգտնեք այսօրվա իրականությունում, թե ամբողջովին հակառակ պատկերն ունենք։ Պատճառը փողոցից իշխանության եկած ուժը ժողովրդի մեծամասնության ոգևորության ու միամտության արդյունքում ձևավորեց մեծամասնություն, խորհրդարանում սեփականաշնորհեց գործադիր իշխանությունը եւ առաջնորդվում է պետությունը ես եմ գործադիր օրենսդիր դատական իշխանությունը, ուժային կառույցները իմ ենթականերն են, նարատիվներով։ Ով չի ընդունում խաղի իմ կանոնը, ներքին թշնամի է, հակապետական տար։ Այստեղից էլ ատելություն, անհանդուրժողականություն, սեփականության իրավունքի բռնաբարում, ընտրության կեղծում, խաղբանտարկյալներ։ Դեռևս 2018-ի սեպտեմբերին եմ մեջ բերել։ Ցանկացած իշխանություն այլասերում է, իսկ բացարձակ իշխանությունը այլասերում է բացարձակ։ Հայաստանում մեկ մարդու իշխանություն է բացարձակ, այն էլ մի մարդու, ում համար իշխանությունը գերագույն նպատակ է, դրանից դուրս նա գոյություն չունի։ Մնացածը պետական կառույցներ, սեփական կուսակցություն, կուսակցականներ, միջոցներ են գերնպատակին ծառայող։ Պատկերացնում եք, հարգելի գործընկերներ,
որևէ կառույցի ղեկավար չենթարկվի կամաչույք հրահանգին, գիշերային SMS-ով դուրս կշպրտվի։ Պատկերացնում եք որևէ ԿՊԱ-ական, պատգամավոր կամ նախարար կամ պետական պաշտոնյա Փաշինյանին հակադրվի, նրա կարծիքին հակառակ տեսակետ հայտնի։ Սա ներքին կյանքում, նույնը արտաքին ճակատում։ Պատկերացնում եք հարգելի գործընկերներ, որևէ ԿՊԱ-ական կամ պետական պաշտոնյա մի կծու խոսք ասի Իլհամ Ալիևի հասցեին, այն Ալիևի, ով Նիկոլ Փաշինյանին բազմիցս վիրավորել է ամենածաղրալի որակումներով։ Հարգելի հայրենակիցներ, բայց երբ է վերջանում ցանկացած իշխանություն կամ երբ է մոտենում նրա վերջի ժամանակը։ Ես մի չափանիշ գիտեմ, երբ այդ իշխանության խոսքն ու գործը հայտարարածն ու իրականացրածը հակասում են միմյանց, որքան խորանում տեսանելի է դառնում հասարակությանում այդ անջրպետը, նույն արագությամբ վերջն է մոտենում։ Ասել սիրում եմ ձեզ ու ատելություն տարածել, ասել հպարտանում եմ ձեզանով ու մտքում ատել, ասել փառք նահատակներին ու հայրենիքի համար զոհվածների մայրերին քաշ տալ ասֆալտով, հայրերին բանտարկել, ասել ինքնիշխանություն, երբ օկուպացված ես, երբ Բաքվում պատանդներ են, ասել Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո ասել Արցախը Ադրբեջան է եւ բացականչական նշան, ասել ձեռքս կկտրեմ, բայց կտրել մի ամբողջ խմբակցություն, ասել Տիգրան Մուկուչյան, բայց դարձնել Վահագն Հովակիմյան։ Հիմա այս ընթացն է, հուսով եմ երկար չի տևելու, ոչինչ հավերժ չէ, բայց որն է մեր նպատակը։ Մեր նպատակն է, որ ժամանակի մեջ հարատևի մեր ժողովուրդը ու մեր անկախ պետականությունը։ Ահա թե ինչու այս անբնական տոտալ իշխանության պայմաններում մենք պարտավոր ենք ձևակերպել, թե ինչպիսի Հայաստան ու ինչպիսի հասարակություն ենք ունենալու այս մղձավանջի ստույգ ավարտից հետո։ Այդ մասին սակայն, ինչպես կասեր ԱԱՑ-ում այսօր վրեժխնդրության զոհ դարձած պարոն Ծառուկյանը, հաջորդ դասին։ Շնորհակալ եմ։